Միացյալ Նահանգների պատմությունը հարուստ է իրադարձություններով, սկսած Քրիստափոր Կոլոմբոսի հերոսական ճանապարհորդությունից մինչև ժամանակակից իրողություններ։ Միացյալ Նահանգներում տեղի ունեցան բազմաթիվ աղմկահարույց իրադարձություններ, որոնց մեծ մասն իհարկե ողբերգական էր։ Գաղութարարների առաջին զոհերը մայր ցամաքում բնակվող բնիկ հնդկացիներն էին։ Հետո եղավ ստերկության երկար ժամանակաշրջան, իսկ ավելի ուշային փոխարինվեց ահաբեկչական հարձակումներով, պայմանագրային սպանություններով և բնական աղետներով։ Այնուամենայնիվ, նույնիսկ այսքան տարի անց ԱՄՆ-ում մեկ ողբերգության մասին դեռ խոսակցություններ ու ենթադրություններ կան, քանի որ ոչ ոք երբեք ամբողջությամբ չի պարզել, թե իրականում ով սպանեց նախագահ Ջոն Քենեդին։ Այսօր ձեզ մանրամասն կպատմեմ տեղի ունեցածի մասին, կկիսվենք հանցագործության հետաքննության բոլոր ժամանակակից տվյալներով, ինչպես նաև կփորձենք անկեղծորեն պատմել այնտեղ իրականում տեղի ունեցածի մասին։ Բաժանորդագրվիր ալիքին և լայք դիր այս տեսանյութին, այդպես դու կօգնես, որպեսզի տեսանյութերը դուրս գան ավելի հաճախ։ Սկսեցինք։ Երեսունհինգերորդ ԱՄՆ նախագահ Ջոն Քենեդին գնդակահարվեց Դալասում 1963 թվականի նոյեմբերի 22-ին, երբ իր կնոջ Ժակլինի և Տեխասի նահանգապետ Ջոն Քոնոլիի հետ նստած էր կաբրիոլետը։ Ըստ պաշտոնական վարկածի, նրան սպանել է նախկին ծովային հետևակային Լի Հարվի Օսվալդը, ով սպանվել է դեպքից 2 օր անց։ Քենեդու սպանությունից մեկ շաբաթ անց Լինդոն Ջոնսոնը, ով ստանձնեց նախագահի պաշտոնը, ստեղծեց հետաքնող հանձնաժողով գլխավոր դատավոր Էրլու Օուրենի գլխավորությամբ։ Նրա զեկույցում, որը հրապարակվել էր 10 ամիս անց, 1964 թվականին ասվում էր, որ Քենեդին գնդակահարել են Տեխասի դպրոցական գրքերի պահեստարանի շենքի հարավ-արևելյան անկյունում գտնվող 6-րդ հարկի պատուհանից։ Այնուամենայնիվ, ոչ մի ապացույց չներկայացվեց, որ Օսվալդը ներգրավված է եղել Քենեդու դեմ որևէ ներքին կամ միջազգային դավադրության մեջ։ Այլ կառավարական հանձնաժողովների կողմից իրականացված հետաքննության ընթացքում Քենեդու սպանությունը ԿՎՀ-ի կամ այլ հատուկ ծառայությունների մասնակցության մասին որևէ ապացույց չի հայտնաբերել, բայց ինչու են այդ դեպքում այդքան շատ դավադրության տեսություններ կառուցվում սպանության շուրջը։ Հանձնաժողովի տվյալներով Օսվալդը, գտնվելով դպրոցական գրապահոցի 6-րդ հարկում, 3 կրակոց է արձակել, որոնցից մեկը չի հասել թիրախին։ Դա մասնավորապես հաստատվել է նրանով, որ այն վայրում, որտեղից իբր կրակ էր Օսվալդը, հայտնաբերվել է 3 պարկուճ, և որը ըստ փորձաքննության արձակվել է այնտեղ հայտնաբերված կարանկայմ 9138 կարաբինից։ Ըստ հաղորդագրության, գնդակը մեջքից վիրավորելով Քենեդին դուրս է եկել պարանոցից և վիրավորել նահանգապետ Քոնոլին։ Դիպուկահարի արձակած գնդակը Քենեդիի հետևից և աջից կարող էր անցնել հենց նախագահի միջով և վիրավորել նրա դիմաց նստած նահանգապետին, քանի որ կրակոցի պահին Քենեդին ողջունում էր ամբոխին և մարմնով թեքված էր դեպի նահանգապետը։ Բացի այդ, բալիստիկ փորձագետները պարզել են, որ գնդակը, որը վիրավորել է նահանգապետին, հարվածի պահին կորցրել է մեծ արագությունը, ինչը ամենայն հավանականությամբ առաջացել է ուրիշի մարմնի հյուսվածքի միջով անցնելուց։ Այս եզրակացությունը միցս քննադատվել է դեղին մամուլում։ Գնդակի զիգզագացև հետակիսնան հավանական է, ուստի Քենեդու սպանության պաշտոնական տեսության հակառակորդների շրջանում առաջացավ կախարդական գնդակի հեգնական եզրույթը։ Կամ գուցե մի քանի կրակողներ են եղել։ Այսպիսով հեշտ կլիներ բացատրել փամփուշտների տարօրինակ հետագիծը, քանի որ դրանք արձակվել են տարբեր մարդկանց կողմից և տարբեր կողմերից։ Այս հարցը ողջ մահափորձի հիմնակարն է, քանի որ մինչև օրս ոչ ոք չգիտի դրա ստույգ պատասխանը։ Դավադրության տեսությունների մեծ մասը ներառում է այն պնդումը, որ Օսվալդը միակը չէ, ով կրակել է Քենեդիի վրա։ Երկրորդ կրակողի տեսությունը սերտորեն կապված է այսպես կոչված կախարդական փամփուշտի խնդրի հետ։
եթե ենթադրենք, որ նույն փամփուշտը չէր կարող վիրավորել Քենեդին, փոխել հետագիծը եւ վիրավորել Քոնոլին, իսկ Օսվալդը, ինչպես պարզել են փորձագետները, չի հասցրել 3-ից ավելի կրակոց արձակել, ապա միակ հնարավոր բացատրությունը առնվազն եւս մեկ հրաձիգի արկայությունն է, որին եւ պատկանում է առեղծվածային կրակոցը։ Մեկ այլ փաստարկ այն է, որ իբր Քոնոլիի մարմնում ավելի շատ մետաղական մաստիկներ են հայտնաբերվել, քան կարող էր թողնել մեկ փամփուշտը։ Սակայն այս փաստարկն իրականում հերքվեց, հայտնաբերված բոլոր մաստիկները շատ լավ կարող են պատկանել մեկ փամփուշտի, ինչ որ պայի փորձագետները հիմնականում հայտնվեցին փակուղում, փորձելով հասկանալ, թե որ կողմից են կրակոցները հնչել։ Նախագահի վերքը առաջին կրակոցով Դալասի բժիշկները գնահատել են որպես կոկորդի վերք մեջքի ելքով։ Դա անուղակիորեն հաստատում է կոկորդում փամփուշտի մասնիկների բացակայությունը։ Բացի այդ, դժվար է բացատրել վերքի ալիքը, որտեղ մեջքի վերքը գտնվում է կոկորդի վերքից վերև, եւ կրակոցը արձակվել է թիկունքից մեծ բարձրությունից։ Սրա հիմնան վրա խորհրդային էմիգրանտ գրող Իգոր Եֆիմովը առաջ քաշեց այն տեսությունը, որ ոչ միայն երրորդ, այլև առաջին կրակոցն է արձակվել ճակատից, իսկ կոկորդի վերքը մուտքն էր։ Օսվալդը գրապահոցի շենքից միայն մեկ կրակոց է արձակել, որը վիրավորել է նահանգապետ Քոնոլին, բայց վերքերը համապատասխանում են ետևից վերև կրակոցի։ Նախագահի դիահերձման պաշտոնական եզրակացությունը առաջին վերքը մեկնաբանում է որպես վերևից հետևի կրակոցի հետևանք, մեջքի մուտքի եւ կոկորդի ելկային վերքով։ Բացի այդ, հենց այս գնդակն է համարվում նույն կախարդական գնդակը, որը նաեւ բոլոր վերքերը հասցրեց նահանգապետ Քոնոլին։ Երորդ կրակոցը կտրուկ հետ է շպրտում նախագահի գլուխը, ինչը կարող է նաև անուղակի վկայություն լինել, որ գնդակը թռչել է դիմացից։ Ոստիկանության ձայնագրված ռադիոխոսակցություններից հայտնի է դառնում, որ շրջանի շերիֆը կրակոցներից հետո առաջին րոպեներին իր աշխատակիցներին ուղարկել է երկաթուղային անցում եւ այլ բարձրադիր վայրեր, որոնք կրակոցի պայն գտնվում են նախագահական մեքենայի դիմաց։ Գրապահոց շենքի փորձակնությունը, որտեղ այնուհետև 6-րդ հարկում հայտնաբերվել է Օսվալդի հրացանը, սկսվել է ավելի ուշ։ Կրակոցներից 40 րոպե անց շենքը դեռ շրջափակված չէր։ Ականատեսները, ովքեր եղել են նախագահական ավտոշարասյան ճանապարհին, երբ սկսվել են կրակոցները, հակասական ցուցմունքներ են տվել այն մասին, թե որտեղից է վարվել կրակը։ ԱՄՆ ներկայացուցիչների պալատի սպանությունների հանձնաժողովի զեկույցում ներկայացված են հետևյալ տվյալները։ Գրապահոցի կողքից կրակոցներն լսել 49 հոգի, 21 հոգի խոտածածկ բլրի կողմից, 4 հոգի էլ վկայում են, որ կրակոցները եղել են երկու կետից։ Ռիչարդ Էշը, համեմատելով դեպքի վայրից իրեն հասանելի բոլոր լուսանկարներն ու նյութերը, հայտնաբերեց 6 կրակոցի հետքեր 3 տարբեր կողմերից, ցանկապատի հետևից խոտածածկ բլրի վրա, Dallas Building Company շենքի 2-րդ հարկի սյունաշարի հետևից, գրապահոց շենքի 6-րդ հարկի նրա արևմտյան անկյունից, 3-րդ կրակոցից վիրավորվեց Քոնոլին։ ԿՎՀ Սյունաշարի հարավային ծայրում եղել է նաև 4-րդ հրաձիգը, ով ոչ մի կրակոց չի արձակել։ Ամբոխի մեջ գտնվող այս անձը, ով տարօրինակ կերպով շահարկել է հովանոցը, ենթադրվում է, որ գործողության դիրիժորն էր։ Ըստ BBC-ի Պրահայի, միայն մահափորձի անմիջական մասնակիցների թիվը կարող էր հասնել մինչև 50 մարդու։ Նաև շատ դավադրության տեսաբաններ եւ պատմաբաններ մահափորձերը կապում են ամերիկյան իշխանության տարբեր հակառակորդների հետ։ Այսպես ասած, Ջոն Քենեդի սպանության կողքին հաճախ հիշատակվում է ԽՍՀՄ-ը։ Գաղտնազերծված փաստաթղթերի համաձայն, Լի Հարվի Օսվալդը Մոսկվա այն մեկնել 1959 թվականի հոկտեմբերին։ Նա վիզա է ստացել Ֆինլանդիայում, որտեղ ժամանել է ֆիկտիվ փաստաթղթերով տրված ուսանողական վիզայով։ Մոսկվայում նա հաստատվել է Բեռլինի հյուրանոցում եւ իր ուղեկցորդի միջոցով հայտարարել ԽՍՀՄ-ում մնալու եւ քաղաքացիություն ստանալու ցանկության մասին։ ԿԳԲ-ի աշխատակիցները երկար զրույց են ունեցել նրա հետ, սակայն մերժել են քաղաքացիությունը։ Մերժումից հետո Օսվալդը վերադարձել է հյուրանոց, որտեղ փորձել է ինքնասպան լինել, որից հետո նրան տեղափոխել են Բոտկինի հիվանդանոց։ 1959 թվականի հոկտեմբերի 31-ին Մոսկվայում ԱՄՆ դեսպանատանը նա հայտարարեց ամերիկյան քաղաքացիությունից հրաժարվելու մասին։ 1960 թվականի հունվարին Օսվալդը քաղաքացիություն չունեցող անձի համար փաստաթղթեր է ստանում եւ խորհրդային իշխանություններից Միսկ տեղափոխվելու առաջարկ։ Հաջորդ 2 տարին նա ապրել է Միսկում, աշխատելով ռադիոգործարանում որպես էլեկտրոմեխանիկ։ Միսկում նա ամուսնացավ Մարինա Պրուսակովի հետ եւ ունեցավ դուստր՝ Յունուն։ Այնուամենայնիվ
Այնուամենայնիվ Օսվալտը հիասթափվեց խորհրդային կենսակերպից արդեն 1961 թվականի սկզբին։ Օրագրային գրառումներում նա դժգոհում էր ժամանցի բացակայությունից և ճանապարհորդելու հնարավորությունից։ Նույն թվականի փետրվարին Օսվալտը դիմեց ԱՄՆ դեսպանատուն խնդրելով օգնել իրեն վերադառնալ հայրենիք, իսկ 1961 թվականի հունիսի 1-ին Օսվալտը ընտանիքի հետ վերադարձավ Միացյալ Նահանգներ։ Կարող է արդյոք այս տեսարանը լինել խորհրդային միության հետ ԱՄՆ կառավարության դեմ գաղտնի դավադրության իմիտացիա։ Այս պահին Ջոն Քենեդու սպանությունը ԿԳԲ-ի մասնակցության ուղղակի ապացույցներ չունի։ Երկար ժամանակ է խոսվում նաև այս իրադարձություններին Կուբայի կառավարության մասնակցության մասին։ 60-ականների սկզբին ԿՎՀ-ն բազմիցս իրականացրել է արտերկրում քաղաքական գործիչների ոչնչացման գործողություններ, դրանց թվում հարկ է նշել Ֆիդել Կաստրոին տապալելու մի քանի փորձեր։ Այսպես, օրինակ 1960 թվականին ԿՎՀ-ի կազմակերպած աղետալի գործողությունը տեղի ունեցավ Խոզերի ծոցում։ Գործողության ընթացքում Վայրեշքը կատարել ԿՎՀ կենտրոններում վերապատրաստված կուբացի էմիգրանտների դեսանտային ուժը։ Դեսանտային ուժերի ոչ բավարար պատրաստվածության պատճառով Կուբայի կառավարական զորքերը մի քանի օրում ջախջախեցին էմիգրանտների կազմավորումը։ ԱՄՆ ներկայացուցիչների պալատի սպանությունների հանձնաժողովի հետաքննության ընթացքում մեծ ուշադրություն է դարձվել այն փաստին, որ Երևս Քենեդիի սպանությունից առաջ 1960 թվականին ԿՎՀ-ն գործ էր բացել Օսվալդի վերաբերյալ, սակայն ըստ զեկույցի չկար ոչ մի ապացույց, որ Օսվալդը ինչ-որ կապ ուներ ԿՎՀ-ի հետ։ Խոզերի ծոցում ձախողման համար վրեժը կարող էր դառնալ նաև ԿՎՀ-ի հետ կապված կուբացի էմիգրանտների սպանության շարժառիթ, որոնք հույս ունեին տապալել Կաստրոյի ռեժիմը։ Հայտնի է, որ մահափորձի ժամանակ նախագահը ծայրահեղ անպարկեշտ էր նրանց շրջանում։ Քիչ անց ավելի մանրամասն կխոսենք Քենեդու սպանության վերաբերող գաղտնազերծված փաստաթղթերի մասին, սակայն դրանցից բացի համացանցում են հայտնվել Կուբայի առաջնորդների դեմ մահափորձին առնչվող ամբողջ արխիվներ։ Հոկտեմբերի 25-ին գաղտնազերծված փաստաթղթերը լույս են սփռում նման փորձերից մեկի վրա, որը քննարկվել է նախագահ Քենեդիի սպանությունից 6 ամիս հետո։ Սպանության ծրագիրը, որը պատրաստվել է 1964 թվականի հուլիսին ՀԴԲ-ի բլանկի վրա, նկարագրում է բանակցություններ Կուբացի վտարանդիների հետ, որոնք պատրաստ են վերադառնալ կղզի և սպանել հեղափոխության առաջնորդերին։ Ֆիդելի գլխի գինը այսօրվա գներով մոտ $800,000 էր։ Այնուհետև Կուբայի հեղափոխության առաջնորդի գլխի գինը միտումնավոր նվազեցվեց 5 միլիոն անգամ։ Փաստաթղթերից մեկը, որը թվագրված է 1975 թվականին, ներկայացնում է Կուբայի կոմունիստական իշխանությունը տապալելու ևս մեկ ծրագիր։ Դիտարկված տարբերակների թվում են ռազմական ներխուժումը, վարսկան գանգստերների օգտագործումը և պարգևավճարի օպերացիայի նախագիծը։ Համաձայն այս գործողության նախատեսվում էր կղզու ողջ տարածքում քաղաքական գործիչների և պաշտոնյաների սպանությունների համար պարգևներով թռուցիկներ տարածել։ Օրինակ, կուսակցական բջջի ցանկացած ղեկավարի սպանության համար պարգևատրումը կկազմեր 10-ից $40,000, պետական պաշտոնյայի համար մինչև $100,000, Ֆիդել Կաստրոյի սպանությունը գնահատվում էր ընդամենը $0.02։ Համաձայն 1975-ի ԱՄՆ սենատի զեկույցի, դա նպատակ ուներ նվաստացնելու հենց Կուբայի առաջնորդին։ Ինչու են այս փաստաթղթերը կարևոր ընդհանրապես։ Այո, քանի որ դրանք ուղղակիորեն ապացուցում են, որ կուբացիներն ունեցել են Ջոն Քենեդիի դեմ մահափորձի դրդապատճառներ, սակայն ողբերգական սպանությունից հետո ԱՄՆ գաղտնի ծառայությունները չդադարեցին Ֆիդել Կաստրոյի դեմ մահափորձ մշակել։ Միևնույն ժամանակ կուբացիների կողմից պատասխան գործողություններ չեն ձեռնարկվել։ Մենք դրանք չենք կապի Քենեդու դեմ մահափորձի հետ։ 2021 թվականի դեկտեմբերի 15-ին Միացյալ Նահանգները հրապարակեց նոր տվյալներ Քենեդու սպանության հետաքննության վերաբերյալ։ Նախկինում գաղտնազերծված գրեթե 1500 փաստաթղթեր հրապարակվեցին ԱՄՆ ազգային արխիվների և փաստաթղթերի վարչության կայքում։ Դրանք բոլորը հասանելի են դիտելու և ներբեռնելու համար։ Փաստաթղթերից մեկում ԿՎՀ-ն ուսումնասիրում է Ռոբերտ Էնսոնի 1976 թվականի գիրքը, պաշտոնապես միայնակ մարդասպան համարվող Լի Հարվի Օսվալդի Մոսկվա կատարած ուղևորության, ինչպես նաև Օսվալդի Կուբայի և ԽՍՀՄ դեսպանատուն այցելության մասին։ ԿՎՀ-ի հեռագրում նկարագրվում է, թե ինչպես Օսվալդը զանգահարեց խորհրդային դեսպանատուն Մեխիկոյում գտնվելու ժամանակ խորհրդային միության այցելելու վիզա խնդրելու համար։ Սպանությունից ավելի քան 1 ամիս առաջ Օսվալդը
փաստաթղթերի հետը մեկնել ԱՄՆ Տեխասի հետ սահմանի անցակետով։ Քենեդու սպանության հաջորդ օրը թվագրված մեկ այլ հուշագրում ասվում է, որ Մեխիկոյում գաղտնալսված հեռախոսազրույցի համաձայն Օսվալդը նույն տարվա սեպտեմբերին Քենեդու սպանությունից հետո շփվել է խորհրդային միության դեսպանատան ԿԳԲ-ի աշխատակցի հետ։ Մեքսիկայի իշխանությունները ձերբակալել են մեքսիկացի աշխատակցին։ Կուբայի դեսպանատանը, որի հետ Օսվալդը շփվել է, նա ասել է, որ Օսվալդը ներկայանում է որպես կոմունիստ և Ֆիդել Կաստրոյի երկրպագու։ Նոր ֆայլերը ներառում են ՀԴԲ-ի մի քանի զեկույցներ բյուրոյի ջանքերի մասին, հետաքննելու և հսկելու ամերիկյան մաֆիայի խոշոր գործիչներին, ինչպիսիք են Սանտո Տրեֆիկանտեն և Սեմ Ջանկանան, որոնք հաճախ հիշատակվում են Քենեդու սպանության դավադրության տեսություններում։ Քենեդու սպանության վերաբերյալ փաստաթղթերը նախատեսում են, որ դրանք բոլորը պետք է հրապարակվեն 25 տարվա ընթացքում, այսինքն մինչև 2017 թվականի հոկտեմբերը, սակայն նախագահ Դոնալդ Թրամփը և այժմ Ջո Բայդենը մի քանի անգամ հետաձգել են ժամկետները։ Օրինակ 2017 թվականին բառացիորեն պաշտոնականից մի քանի րոպե առաջ հրապարակման մեջ հայտնի դարձավ, որ 300 փաստաթուղթ չի հրապարակվի։ Այս մասին հայտնեց անձամբ Դոնալդ Թրամփը, ով հայտարարեց, որ հետախուզական ծառայություններն են այդպես որոշել, ուստի ամեն տարի ավելի ու ավելի շատ ապացույցներ են հայտնվում, որ Օսվալդը չի եղել միակ հանցագործը, և բուն մահափորձի հետևում կա ավելին, քան ներկայացրել է հանձնաժողովը։ Հուսով եմ ինչ-որ չափով կարողացած ձեզ տալ ինֆորմացիա, թե ով կամ ովքեր կարող են լինել Քենեդիի մահվան պատճառը, ինչ է եղել իրականում չեն կարող ասել, քանի որ դա դեռևս պահվում է գաղտնի, և եթե օրերիս մի օր դա հրապարակվի, ես խոստանում եմ նորից անդրադառնալ այս թեմաների։ Ահա այսքանը, չմոռանաք բաժանորդագրվել և լայքել տեսանյութը, արեք դա, որպեսզի հանդիպենք հաճախակի։